Ինչպես շուրջ 20 տարի առաջ էր, առաջին Սուպերսթարում, հիմա էլ Եգոր Գլումովը ժյուրիի կազմում է, բայց ասում է, արդեն ավելի փորձառու, ավելի իմաստնացած ու հետևաբար նաև ավելի հանգիստ։ Այս տարիների ընթացքում մի բան հստակ է հասկացել. կարևոր է ոչ թե հաղթելը, այլ այս հնարավորությունից օգտվելն ու ճանապարհը ճիշտ շարունակելը։ Եթե մարդիկ եկել են եւ ունենք այսքան հետաքրքրված անձեր, ուրեմն իզուր չէ դա։ Եւ հիշում եմ դասական ցիտատը, չէ, սովետական կոմեդիայից, եթե աստղերը վառվում են, ուրեմն դա ինչ որ մեկին պետք է։ Եվս մեկ անգամ համոզվում եմ, անգամ այն բոլոր հարթակները եւ հնարավորությունները, որ ունի այսօրվա երիտասարդությունը, լինելով առկա, միևնույն այս հայ սուպերստարը մնում է ճանապարհ, որը որ պետք է անցնել եւ որը կարելի է անցնել, եւ Շանթը այդ հնարավորությունը տալիս է, եւ մարդիկ շատ խելացի են վերաբերվում այդ ամեն ինչին, որ չեն հրաժարվում այդ ճանապարհից։ Չէ որ այնտեղ կունենային միայն TikTok, Instagram, Facebook, YouTube, իսկ այստեղ նաև TV, կամ առաջին հերթին TV, հետո նոր մնացած։